Որոշում է դատական պրոցեսի։ Չէ, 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 չէ։ Ինչ եք եկել, գոնե դրա համար էլի ասեք, արդարությանը չեք հավատում, բանսարությանը։ Հավատում են։ Հավատում են։ Հա, դե բայց պետք է ապրել, այտա էլի ապրել, ուրիշ բան չկա։ Ոքի ասի։ Հա դե թվեք էս կողմից գնաց եք հետ կամ։ Գորջան արի չէ։ Հա։ Ոչ մի հարց։ Ինչպես է ստացվես, որ բոլոր Սարգսյանները ինչ որ գործով անցնում են։ Ինչի՞ եք դատարան եկել։ Կարծում եք շինծու է այս գործը, պան Սարգսյան։